Kukon Alice Rarel. Kitty Vormana Kangishere Kelnestella. Imali Revicuna Tarela Chitty Matzel. But for Tesni Disco Cortrela Shatkanervi. Ես դու ես նկարել։ Դիսկդ կորցրել էիր բերել եմ։ Կո դիսկդ կորցրել էիր։ Լավ, գնացի։ Զարմանում եմ, երբ որ դասը սովորած ես գալիս, թե չէ միշտ անպատրաստ ես, նստիր։ Լիլիթ, արի։ Շարունակիր։ Ես կուզեի նշել, որ ես։ Ինձ որ խաչցե դասը սովորած էիր եկե։ Դա ինչ անեմ, ամբողջ օրը մաման գնահատականների մասին է հարցնում։ Մար, բայց այն վաղ չէր նայում, որ Ագիրը չէր տենում, որ ծնող են կանչում, դասը չես սովորում։ Ասել եմ կորցրել եմ։ Բայց մոտդ աճ է։ Հա։ Հաստատ մամայդ մապետ վրա պարացնում ես։ Դու էլ բակասը չես։ Բայց քեզ քեզ չեմ ասնի։ Զորջերս դուրս չես գալիս։ Լավ, էլ մի սկսի։ Սկսել ես քննադատել։ Լիզա, Մարիամ, վերջացրեք, մի խոսեք։ Այնպես դիմել, որ Ռաֆու ամենախաչողված կողմը։ Իմացա՞ք, այն օրը ուսում են Արսեն Աննայի համար կռվի մեջ անգել։ Չեմ հավատում, շատ իսուր։ Ո՞նց ա եղել։ Դասեն տղեկից չբան են ասել, մի պաշտպանել է, չգի սիրային պատմություն է ծնվում։ Հիմար։ Մի բողոքի, չլսեցիր ինձ ու։ Լավ, հանգստացի։
Ես ավելի լուրջ խնդիրներ ունեմ։ Դրանք ինձ չեն հետաքրքրում։ Հա, գնում ենք երկու տեղ։ Ինչ։ Տեղ գնում ենք երկունը։ Հա, բաց։ Հա, ապող։ Չունես։ Պապան ես վերջել սա ամենափակել է։ Ասում էր, ես փողի խնդիր չունեմ։ Դե ասում ես վերջես շատ ես ծախսում։ Լավ է, լացդ մի դիրիմով կգնանք։ Հոգնել եմ ամենօրյա վեճերից։ Այս վերջին դասն է։ Ահա։ Բավական է։ Նստիր, ապրես։ Մարիամ, այս վերջերս դու խոսելուց բացի ուրիշ ոչինչ չես անում։ Մի խոսեք, դասը չի ավարտվել։ Հիմա, ուշադիր ինձ լսեք։ Հաջորդ դասին մենք խոսելու ենք Արցախյան պատերազմի մասին։ Մենք հատուկ ծրագիր ունենք։ Եվ բացի այդ, դա մեր պատմության կարևորագույն էջերից է։ Մեր պատմության այնպիսի մի ընթացք, որին մենք ներկա ենք եղել։ Դուք փոքր եք եղել, գուցե եք չհիշեք, բայց վստահ եմ, որ շատ եք լսել ու լավ գիտեք։ Մենք շատ երիտասարդներ ենք կորցրել և շատ թանկ ենք վճարել մեր հաղթանակի համար։ Այսօր Արցախը ազատ է։ Եվ դրա համար մենք պարտական ենք այն մարդկանց, ովքեր մեր ազգային հերոսներն են։ Հաջորդ դասը ամբողջովին կնվիրենք Արցախյան պատերազմին ու մեր հերոսներին։ Կխոսենք, կզրուցենք, մեկ ժամ բաց դաս կլինի, ներկա կլինի տնորենը։ Եթե հետաքրքիր մտքեր կունենաք, ես խնդրում եմ գրի առեք, պատրաստվեք։ Չեմ հասկանում, ինչքան կարելի է խոսել այս թեմայով։ Հիմա էլ գրի առեք, հասկացանք էլի։ Իրեն գնացած զոհվել հերոս են դարձել, մենք էլ պետք է ամբողջովին գրենք դրա մասին։ Մարիամ, չհասկացա։ Բայց ես ինչ ասեցի, որ… Աղջիկ ջան, ինչպես կարող ես նման բաներ դուրս տալ։ Դու գոնե հասկանում ես ինչ ես ասում։ Ինքը չի պատկերացնում, որովհետև չի զգացել այդ ամեն ինչը։ Մարիամ, լսեցիր։ Ինտեր Սահակյան, բայց ես ինչ ասեցի, որ ընդամենը ասում եմ, որ ամեն մարդ ընտրության հնարավորություն ունի ու իրենց ընտրած ճանապարհն էլ է տարվել։ Սխալ եմ ասում։ Ես ոչ մեկին չեմ մեղադրում, ուղղակի իրենց ընտրությունն է, իրենք են պատասխանատու։ Պատերազմի ժամանակ ընտրություն չեն կատարում։ Իսկ այն բոլոր մարդիկ, ովքեր գնում են պատերազմի ու իրանց ընտանիքը թողնում են, իրանք մտածում են, որ իրանց երեխաների նման բոլորն էլ ազատ երկրում ապրեն։ Իսկ ոմանք էտ ամեն ինչը վերենացում ցինիզմի։ Հետո էլ ինչ կասես։ Օրինակ հենց թեկուս դու, եթե քո պապան չգնար, հիմա դու էլ հայր կունենար։ Ինձ համար հերոսությունը ուրիշ բան է։